առավոտ, աղջիկներ ջան, համեղավանցիներ, ինչպես վերջերս արդեն որոշել ենք ասել, ինչ եմ անում ես կիրակի առավոտյան։ Վերջացրել եմ խոչաղ հարսիպես բոլոր գործերս և ըստ ավանդույթի մենք ամեն կիրակի գնում ենք խորոված ուտելու, գնում ենք եկեղեցի, տարբեր տեղեր, հա, նոր եկեղեցիներ ենք հայտնաբերում մեզ համար, տարբեր մարզեր, և քանի որ բացի իհարկե ավանդական խոզի մսից, քաբապից և այլ համեղ ուտեստներից ես նաև պետք է ունենամ ինձ հետ քաղցր, իսկ քանի որ ես շատ ժամանակի խնդիր ունեմ, ինչպես արդեն բոլորդ գիտեք, ես հիմա որոշել եմ շատ արագ պատրաստել կորժիկներ, իրանք այդքան էլ կորժիկ չեն, այսինքն են խանութի ավանդական կորժիկներ չեն, իդեպ ասեմ դրա մասին ես արդեն երկար տարիներ երազում եմ իմանալ ռեցեպտը, բայց չգիտեմ այդ ռեցեպտը, բոլորը գաղտնի են պահում, և եթե որևէ մեկը գիտեք այդ խանութի կորժիկի բաղադրատոմսը, խնդրում եմ անպայման կիսվել ինձ հետ, ամուսինս շատ է ուզում այդ կորժիկից փորձել։ Սա եղս շատ համեղ ռեցեպտը, կարենց են թխված կաբլիկներ են համեղ ուղակի, շատ արագ եմ պատրաստում, ուրեմն էսպես, ես ունեմ այստեղ կացայի մեջ լցված 80 միլիգրամ կաթ, բայց քանի որ այս օջախում ոչ ոք կաթ չի խմում, ես ունեմ պահած միշտ կաթի փոշի, ինչ այդքան էլ լավ չի, բայց այս դեպքերում ինձ շատ է միշտ օգնում, կաթի փոշին ըստ իր դուփի գրվածի բացել եմ 80 մլ չափով, այստեղ ուրեմն կաթ կամ կաթի փոշիով ցարկած կաթ, դնում ենք կրակին մարմանդ և մեջը լցնում ենք ուրեմն 180 գրամ շաքարավազ, շաքարավազը լցնում ենք և անընդհատ խառնում ենք ու չենք թողնում որպեսզի եռա, ուղղակի հենց շաքարավազը հալվի պետք է ավելացնենք մյուս բաղադրիչները, ուրեմն այս սխտած կաբլիկների գաղտնիքը ինչու՞ն է, նախ պետք է իրան անպայման գտնակել հաստ մոտ 1 սանտի կամ սանտի մեջ, և պետք է թխել շատ քիչ, որպեսզի այն չորանա և խրթխրթան չդառնա, այլ փափուկ լինի կորժիկի պես, ասեմ որ փոքրիկներս երբեք չեն ուտում իմ պատրաստածները, չգիտեմ ինչի, ինչպես մնացած բոլոր երեխաները դրսինն են սիրում, բայց այս կորժիկները իմ աղջիկն է տղան մի վայրկյանում վնասած երտեսին են, որ խորդ կտամ բոլորիկ պատրաստել, այսպես ուրեմն կարծես թե հալվեց շաքարավազում մեջը, հիմա ավելացնում ենք 80 գրամ կարակ կամ մարգարին, այստեղ ինձ մոտ մարգարին է, երեք կարակով էի պատրաստել, մի տեսակ համը շատ ավելի, որ մեկ ուզում եմ ատնում խոհանով, սա ես չեմ ասկանով, այսպես մարգարին ենք լցնում և նորից այս նույն կրակի վրա հալեցնում ենք, կրակ ասեմ, որ շատ մարմար պետք է լինի, այսպես անընդհատ խառնելով, հա, ասեցի, որ կարակով էի արեք, կարակի համը շատ բինդը և շատ է խիտ է ստացվում, այսօր կփորձեմ մարգարինով, տեսնեմ թե ոնց կստացվի, շատ եմ կարոտում միդոներին, որ ցավոք ժամանակ իսկապես չի լինում, որ ունեմ լիքը նկարված, բայց մոնտաժելու խնդիր ունեմ ժամանակի, դրա համար այսպես արագի մեջ այսօր որոշեցի ձեզ համար հեշտ թխված խաբելիքներ պատրաստել, այսպես ուրեմն մարգարինը նույնպես հալվեց, հիմա այստեղ ավելացնենք 1 ճաշի գտալ ձետ, նորից խառնում ենք, այս ընթացքում մենք արդեն կարանք անջատենք կրակը, խառնում ենք, ավելացնում ենք մի պտղունց աղ, այստեղ ենք ավելացնում նաև սոդա, որը պետք է, չգիտեմ ինչի այս բաղադրատոմսի մեջ գրված էր, որ պետք է անպայման հագեցնել սոդան, կամ փոխրեցուցիչ կարող եք ավելացնել, 1 թեյի գտալ սոդա, հանգեցնում ենք ուրեմն խացախով, տարապես 1 թեյի գտալ իր խացախով,
ենք էլի զանգվածի մեջ, ահա, եվ խառնում ենք նորից, այսպես, հա, վանիլ ենք ավելացնում, նորից մի բրդունց վանիլ պետք է ավելացնել, և խավնեմ, ահա, այստեղ ուրեմն ես նաև ունեմ ձու, կես հատ ձու է հարկավոր, դրա համար ձուն կոտրել եմ և այստեղից կեսը կլծնեմ մեջը, իսկ կեսը կպահեմ վրան կսելու համար, այդ ընթացքում ասեմ, որ միացրել եմ ջեռոցը 200-ից 210 աստիճան, արդեն պատրաստել եմ տապակս, հիմա այստես ուրեմն ձուն պետք է անընդհատ խառնելով, մասան որովհետև մի փոքր տաք է, որպեսզի ձուն չերփվի լցնելուց, պետք է անպայման խառնելու ընթացքում լցնել կես հատ ձուն, բարա կտը, որպեսզի չհացնի երփվի ձուն, այսպես, ահա, մեզ մոտ ուրեմն կստացվի այսպեսի մի զանգված, տեսեք, հիմա այս ամենի մեջ պետք է ավելացնել ալուրը, այստեղ ես ունեմ 400 գրամ ալուր, մոտավոր մի քիչ շատ է պետք կալիս, դուք ընթացքում արդեն կզգաք, թե ինչքան է պետք, որովհետև իրան պետք է գտնակելու խմոր սարքեր, այսպես, և այդքան շատ հունց էլ պետք չի ես խմորը, այդքան լավ չի ես խմորի համար երկար հունց էլ է, հենց տեսնում է կալիգը արդեն էլ գնդիկներ չկա մեջը, պետք չի ավել շատ աշխատել խմորի վրա, այսպես, աղջիքներ չատ, հուսով եմ, որ մի օր կգանք նաև տանիքով ձեզանից որև մեկի մարս և կտեսնեմ ձեզանից գոնը եթե մեկին, հաճախ լիգնում ենք ապարանի եկեղեցում, մոտ է ստեղ մեզ, աշտարակ, կարմի կեղար դերթե բնական ենքան ենք գնացել, որ լասելու չի, մեզ համար մի շատ հետաքրքիր է նոր եկեղեցիներ գտնելը, ու շատ հաճախ ոչ գործող եկեղեցիներ են լինում, որ հենց բակում են մում վարվում, այս վերջերս կարմրավոր, ծիրանավոր և սպիտակավոր եկեղեցի էինք գնացել, շատ հետաքրքիր էր, երկուսը փակեր, չեր գործում, այսպես, ահա, հիմա պետք է արդեն ձեռքով, այստեղ տարածքս ազատեմ, որպեսի գրտնակեմ, շատ առակ է պատրաստվում, շատ համե, պապուկ, այսպես, գրեք տեսնեմ դուք ինչպես է կանցկացնում ձեր կիրակիները, ունեք արդյոք ինչ-որ ավանդույթներ, կիրակիր է լինը վիրպած, էվ է մի փոքրիկ են ստեղ ալուր ավելացնեմ, հա, ինչպես էլի եմ ասել, անընդհատ օգտագործում եմ Բաղրամյան ալուր, համ մաչելի է, համ շատ լավ է լինում խմորներս, ոչ մի անգամ դեռ ինձ ուսախապ չի արել, ստեղ մի քիչ փնթյություն արեցի ես, բայց դեռ ոչինչ, տեղափոխեմ սեղանին, հիմա մի քիչ այսքում կբերեմ կամերան, որպեսի տեսնեք ինչ է ստացվել, այսպես, այ, ծենց ծուր ստացեց, բայց ոչ, այսպես ուրեմ,
խմորը մի փոքր հունցում ենք, շատ քիչ, ինչպես ասացի։ Տեսեք, ինքը փափուկ խմոր է ստացում, ձեռքերին էլ չի գտնում, տեսեք։ Այսպես։ Ինչպես նկատեցիք, այդքան շատ ես իրան չհունցեցի։ Իրան ունեցնում եմ գտնակը և այսպես բացում եմ, գտնակում եմ, մոտ 1 սանտիմ պետք է լինի, 1-ից 1.5, ինչքան բարակ է կա, պետքան խրթխրթան խմորը կստացվի և չորիս, մեզ պետք է, որ խմորը լինի փափուկ հաճելի սառելուց հետո։ Հատել անեմ, եվ եսպես մինքան տեղ խմոր էր մնացել, ալի գեր մնացել։ Եթե ունեք տարբեր ձևա, ուրեմն ձևա կաղապարներ, ուտեղ սրտիկներ կամ չգիտեմ աստղիկներ, ես դրանցից անընդհատ մոռանում եմ առնել, պետք է առնեմ անպայման։ Այսպես ուրեմն։ Ինչպես տեսնում եք, ալյուրի կարիք էլ չունեցավ, որպեսի ես տակա անեմ, ոնք այդքան շատ ենթարկվող խմոր է։ Այսպես, ուրեմն հիմա կվերցնեմ վաշապ, երեկ ես մեծ էի արել շատ, կոժիկներս լայն կոժիկներ էր արել, այսօր փոքր կանեմ, որովհետև պետք է տանեմ հետս պիկնիկի և ավելի հարմար է փոքր, աներ երեխեք այդպես ավելի հանգիստ են ուտում։ Հիմա կփորձեմ այսպես կողքերից մի քիչ կոժիկի ձև տալ կամ ընդհանրապես չարժի երևի, այսպես էլ թողեմ, որ ահա, լավ, ահա, հետաքրքիր, ուրեմն կողքը տենց սուկչիկներով, ատամներով, ատամիկներով ֆորմաներ կան, այդ ֆորմաներով ավելի լավ կլինի։ Այսպես ուրեմն դնում ենք իրարից հեռու, որովհետև ինքը շատ է մեծանում խմորը։ Այսպես, ահա, ես նաև կանեմ կարապուսիներ, շատ արագ են թխվում, շատ, 10 ռոպե, 10 ռոպեից ավել չի կարելի իրանց պահել, որովհետև մի անգամից կարմրում են և դառնում են սառելուց հետո շատ չոր։ Այսպես, ձև տալու ժամանակ չունեմ, որովհետև պետք է արդեն կես ժամից դուրս գանք, այսպես, հիմա սա կդնեմ կթխեմ և ես ձեզ նկարը կդնեմ արդեն մեկնաբանությունների մեջ, տեսնեք ինչպես է եղել, չեմ հասցնի, որովհետև ավել սպասելու։ Ինչպես ասեցի, ժերոցս արդեն տաք է, 200 աստիճան։ Հիմա, վրան ուզողներ կանեմ, դանակով, պախլավիկներ կանեմ, այսպես տեսեք հիմա, վրան ուզողներ կանեմ, գծեր կանեմ ուղակի, հիմա գծերը կանեմ, ձեզ կչուցտամ, թե ձեզ ծանպության, կաղոտ նև պատարակաղով անել, կարող եք նաև այս թխված կաբլիկների մեջ պայտիկներ դնել և պապքեիքների տարբերակով, այսինքն ոտոր պապքեիքներն են դրում կողթերի վրա, այս էլ տանց ինչոս վերջերս ծնում է և այդպիսի մի բան տեսել է, կաղ այդ վրան մարցի պանով հետաքրքիր լաստեր դնել, այսպես կեսը կանենք պախլավիկներ, կեսը ուբերխսավորական, հիմա սրա վրա ձուկ անեմ և կուղարկեմ ջարոց, այստեղ ուրեմն եմ ավելացած ձուն, բարակ շերտով կկսեմ, որ ուղակի ինքը շատ սիրում կարմրի։ Այսպես,
դեպ կարող եք նաև մեջը անել դարչին։ Հետաքրքիր համ կլինի, բայց ընտանեցիք չեն սիրում այդ դարչինի համը, մենակ ես եմ սիրում ու էլի մնում այն վրա ես եմ մենակ սպարում։ Այսքանը, սա հիմա կուղարկեմ ջեռոցը, 10 րոպե։ Եվ նկարը կգցեմ մեկնաբանությունների մեր սիրունները։ Այսպես բոլորիդ մաղթում եմ հաճելի հանգստյան օր։ Այս մնացածն էլ հետո կանեմ, այսինքն նահանեմ, նոր կանեմ։ Բոլորիդ մաղթում եմ հաճելի հանգստյան օրեր։ Սպասեմ ձեր մեկնաբանություններին։ Սիրում եմ բոլորիդ, սիրում եմ մեր համեղ մենյու խումբը։ Ստեղծում